կմեռնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ ԵԽԽՎ-նիստից առաջ Էդմոն Մարուքյանը ակցիա իրականացրեց, դուք չեք միացել ակցիային եւ Ռուբեն Ռուբինյանն ասել էր, որ կարծես թե դուք նկարողի դերում եք եղել, նախ խնդրում եմ ասեք, ինչու չեք միացել եւ որքանով եք արդյունավետ համարում ձեր աշխատանքները ԵԽԽՎ-ում, եթե օրինակ Նավալնու հարցը ընդգրկվում է օրակարգ, իսկ ռազմագերիների վերադարձի հարցը չի ընդգրկվում։ Շնորհակալություն ձեզ։ Երկրորդ հարցի վերաբերյալ արդեն իսկ պատասխանել եմ, եթե ուզում եք կարող եմ կրկնել։ Հայկական պատվիրակության նպատակն է եղել հայ ռազմագերիների թեման դարձնել քննարկման թեմա ԵԽԽՎ-ի բոլոր հնարավոր մակարդակներում և կարծում եմ մեզ դա հաջողվել է։ Եվ երկրորդը, իսկ սկզբանե էլ ակնհայտ էր, որ Նավալնի հարցն է առաջնահերթություն լինելու պատվիրակների կամ պատվիրակությունների մեծամասնության համար, եւ նույնիսկ դա իմանալով մենք ռազմագերիների քննարկման հարցը մտցրել ենք օրակարգ, որպես եւս մեկ միջոց, նույնիսկ մերժման դեպքում հարցը քննարկման առարկա դարձնելու վերաբերյալ։ Ինչ վերաբերում է պարոն Մարուքյանի ակցիային, եթե դուք հետևում եք մամուլին, կարող եք եւ տեսած լինել, որ պարոն Մարուքյանը ինքն է մեկնաբանել իր ակցիան, ասելով, որ որևէ տարբերություն չկա, թե պատվիրակության որ անդամն է ինչ ակցիա անում, կա պատվիրակություն, որի տարբեր անդամներ տարբեր գործառույթներ են իրականացնում։ Եթե կրկին հետևեիք մամուլին, կտեսնեիք, որ ոչ։ Բայց եթե շատ է հետաքրում, պարոն Մարուքյանին նկարել էր, եթե չեմ սխալվում, դիկին Հայապետյան։ Շատ կարևոր եւ հուզող հարցանը հարցրել եք տալիս։ Ուղղակի մեկնաբանություն, ակցիան միասին էին իրականացնում իհարկե, նախաձեռնությունը պարոն Մարուքյանինն էր, բայց ակցիան միասին էին իրականացնում, ու պետք է միշտ հաշվի առնել, որ անկախ մեր տարաձայնություններից արտաքին ճակատում մենք միշտ հանդես ենք գալու միասնական, որովհետև խոսքը մեր պետության շահի մասն է եւ պետությունը հավուր պատշաճի, պետության արժե ծառացած խնդիրները հավուր պատշաճի ներկայացնելու մասին է։ Այստեղ կարծում եմ քաղաքական հայացքների տարբերությունը շատ ավելի երկրորդական է։ Ներեցություն, կասեք, ինչու եք ասուլիսին միայն դուք մասնակցում, այսինքն իմ քայլի խմբակցությունը, որտեղ է Մարուքյանը եւ ԲՀԿ-ն։ Պարոն Մարուքյանի հետ նոր խոսեցի, ասեց, որ ոնց են ասում, բրո։ Խցաման մեջ է եւ եթե հասցնի կմիանա, դիկին Զորաբյան եւ պարոն Մերկունյանին տեղեկացվել է։